Մայիսի 28-ին Հանրապետության տոնի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը պարգևներ հանձնեց հարյուրավոր բժիշկների, դասախոսների, մանկավարժների, դերասանների, ծինծառայողների, նաև սփյուռքահայ այնպիսի անձանց, ովքեր իրենց լուրջ ներդրումն ունեն մեր երկրի կայացման, առաջընթացի գործում, այս կամ այն բնագավառում։ Նրանց թվում էր նաև մեր համակարգացի Վանաձորի Գևորգ Չաուշի անվան թիվ 24 դպրոցի տնորեն Հասմիկ Հովսեփյանը, ով նախագահի կողմից արժանացավ Մովսես Խորենացի մեդալի, մտաղ սերնդի կրթության և դասյարակության գործում ներդրած ավանդի համար։ Հասմիկ Հովսեփյանը կարևորեց ոչ միայն պարգևը, այլև այն ստանալու օրն ու տեղը՝ մայիսի 28 Սարդարապատ։ Բառը ինձ համար կարևոր արժեք է, ավելի կարևոր, քան ցանկացած ոսկե, զարդ կամ ցանկացած ցանկարժեք քար։ Ու միշտ մտածում եմ, թե տեսնես ինչն է ոքի, ինչն է լցրել ոքին մեր մեծերի բանաստեղծների, որ երբեմն տողել եմ կարդում, ուզում եմ, որ ախր ես էլ էի ուզում այդպես գրել, ուզում հասկանալ մեր բանաստեղծի ներսը ինչն է լցվել, որ ինքը գրել է, թե հնար լիներ աշխարհ գարգլուից, կուզեի ծնվել նույն հոր ու մորից, ուզում ծափահարենք հորս և մորս։ Իմ մեջ եղած ամեն լավի համար, ինչպեսին որ ես կամ այսօր ես վարտական եմ իմ ծնողների, ուզում եմ շատ բան փոխել մեր տնտեսության մեջ, բայց ես չեմ ուզում երբեք ոչ մի բան փոխի մեր եռագույնը, ես հպարտանում եմ մեր դրոշի երեկույնով, ես հպարտանում եմ այն խորհրդանիշներով, ինչի տակ ես նստած աշխատում եմ, ես հպարտանում եմ, որ մեր զինանշանը արմունքի և արծվի կերպարանքում, ես հպարտանում եմ մեր հնդակավորություններով, որոնք պատկերված են զինանշանի վրա, ուզում եք հավատացեք, ուզում եք չէ, երեկ ես ուզում եք, կանգնեցեք ավտոբուսը ու համբուրեք Սարդարապատի ամայացած հողը, դատարկ, ինձ տխրեցնող, լքված տներ կային, բայց էլի ես պատրաստ եմ ամեն օր կանգնել, չոքել և համբուրել իմ Հայաստանի հողը, իմ ծաղկած Հայաստանի, իմ ծաղկուն Հայաստանի, իմ ապագան նախագահի, հաստատեսին, հաստատեսին, դպրոցի կոլեկտիվը, աշակերտներն ու ծնողներն արժանին գնահատեցին տնորենին նրան դիմավորելով ու ինչ շնորհավորանքներով, մեծ արման գրական երաժշտական ցերեկույթ։ Ուզում եմ այսօր մի պահմորանանք հոգսը, խորհուրդը, գործը աշխարհի, ուզում եմ այսօր մի պահ հեռանանք խորսահանքներից այդ ահեղ դարի, օրով ֆիանանք, օրով գոհանանք։ Ուրախային բոլորը, նաև հպարտ գնահատվել էր անխոնջ աշխատանքը, անմնացորդ նվիրումը։ Աշխատանքային գործունեությունը բեղում պտուղներ ունի, յուրաքանչյուր դասարան իր յուրահատուկ շնորհավորանքներ բերել։ Սերունդ, որ հանդես եկավ իր շնորհավորանքներով, ցույց տվեց իր եսը, այն եսը, որ ձևավորվել էր թիվ 24 դպրոցում Չաուշյան ոգով։
Բոլորը գիտեն, որ Հասմիկ Հովսեփյանի ամենացանկալի նվերն արևն է, իր լույսով ու ջերմությամբ։ Եվ ամենամեծ ջերմության աղբյուրը ինքը Տիկին Հովսեփյանն է եւ իր անվանատարերով ակրոստիկոսը Հասմիկ Հովսեփյան։ Հզոր էություն, անդադար ճոկուն, սիրատենչ գործում, մշտարթուն կյանքում, ինքնաբուխ շայթքում, կյանքի իմաստում։ Հասմիկ Հովսեփյանի շնորհավորեցին բոլոր ներկաները, հյուրեր, արվեստագետներ։ Մի քերուստանգերություն լուրեր։